սիրով ներկայացնեմ, որ մայիսի 31-ին բժշկական գիտությունների դոկտոր, ցիտոլոգների միջազգային ակադեմիայի անդամ, պրոֆեսոր Ֆիլիպ Վելը Էկոսենս ախտորոշման կենտրոնում կատարեց վահանաձև գեղձի բարակ ասեղային ասպիրացիոն բիոպսիա։ Էկոսենս ախտորոշման կենտրոնը միշտ փորձում է բժշկության բոլոր նորարարությունները ներդնել Հայաստանում, որպեսզի տեղում Հայաստանի բնակիչները ունենան լիարժեք հետազոտման բոլոր հնարավոր ժամանակակից մեթոդները։ Բոլորովին վերջերս սկսել ենք կատարել վահանաձև գեղձի բարակ ասեղային բիոպսիայի հետազոտությունը։ Փորձենք ավելի մաչելի ներկայացնել, որպեսզի լսանին էլ ավելի պարզվի։ Վերցրվում է վահանաձև գեղձից մի քանի բջիջ բջջաբանական հետազոտման համար։ Դիսկոմֆորտի զգացողություն, ցավ, նախապես նախապատրաստվել պրոցեդուրային այդ ամենիչի հարկը չկա, այսպես ասած, բիոպտատ վերցնելու գործընթացի ընթացքում հիվանդը ունենում է նույնքան ցավի զգացողություն, ինչ որ կունենար ներարկման ժամանակ։ Միանշանակ հետազոտությունը կատարվում է սոնոգրաֆիկ սկողության տակ, որպեսզի թե ինվազիվ միջամտություն անող բժիշկը տեսնի որտեղից որ հանգույցից է վերցնում բիոպտատը, թե սոնոգրաֆիայի մասնագետը ուղղորդի բիոպսիա վերցնող բժշկին։ Անդրադառնանք թերևս ցուցումներին, որ դեպքում է ցուցված բիոպսիան։ Այն մարդիկ, ովքեր ունեն վահանաձև գեղձում հանգույց, որը իր չափերով գերազանցում է 1 սանտիմետրը, միանշանակ ուղիղ ցուցում է բիոպսիայի։ Չնայած կան դեպքեր, երբ որ հանգույցի չափը չի հասնում 1 սանտիմետրի, բայց թե բժիշկը էնդոկրինոլոգին, թե սոնոգրաֆիայի մասնագետին հանգույցի տեսքը, կոնտուրները դուր չի գալիս, ճիշտ է, մինչև 1 սանտիմետր են այդ հանգույցները, ասենք թե իրենց չափով, բայց բիոպսիա ենթակա է։ Ավելի լավ է ընդհանրապես մի անգամ անել բիոպսիա եւ հանգիստ ապրել, իմանալով հանգույցի վճաբանական պատասխան։ Ուզեմ, որպեսզի ձեզ մոտ մատուցվող ծառայությունների առանձնահատկություններին անդրադառնանք, որովհետև մարդը երբ բաց աչքերով է գնում եւ ավելի հանգիստ է, որ ամեն ինչ ավելի ճիշտ ու լավ անցավ ու անվտանգ է լինելու, ավելի վստահ է գնում դրան։ Ընդհանրապես Էկոսենս ախտորոշման կենտրոնը, երբ որ գործարքում է ինչ-որ ծառայություն, հնարավորինս փորձում է անել ժամանակակից, ունենանք պատասխան կարճ ժամանակում, հնարավորինս մաչելի բացատրել թե պացիենտներին, թե բժիշկներին հետազոտվող նյութից ստացվող ինֆորմացիան, թե ինչ պատասխան կունենանք հետազոտումից հետո եւ այլն։ Առավելություններից կարող եմ ասել մի քանիսը։ Մեր կենտրոնում ամենաբարձր մակարդակի վրա է դրված ամենաակտուալ հարցը՝ դա ասեպտիկա եւ անտիսեպտիկա հարցն է, ամբողջ աշխարհում դա բոլոր կլինիկաներում հիմա ամենաառաջնային հարցն է։ Եթե խոսենք պրոցեդուրայի առանձնահատկություններից, մեր կլինիկայում ներդրվել է one stop կլինիկ հասկացողությունը, եթե անգլերենից բառացի թարգմանենք, դա մի կանգառի կլինիկա է կոչվում, հա, ինչը դա իրենից ներկայացնում։ Ահա պացիենտ փակագծերը թերևս, հա։ Այո, պացիենտը, երբ որ գալիս է բիոպսիայի, բիոպսիայի ընթացքում, երբ որ վերցրվում է մի քանի բջիջ, մենք կարողանում ենք մի քանի րոպեի ընթացքում պատրաստել պրեպարատ եւ տալ պացիենտին պատասխան, արդյոք բավարար է վերցրված բիոմատերիալը հետագա հետազոտման համար, թե ոչ։ Դա շատ կարևոր է, որովհետև լինում են դեպքեր, երբ պացիենտը գալիս է բիոպսիայի եւ մի քանի օր հետո ստիպված ենք լինում պացիենտին տալ պատասխան, որ գիտեք, ձեր հետազոտվող մատերիալը ոչ ադեկվատ է, ինչը դա նշանակում, այսինքն դա մտնում է երկրորդ անգամը, հա, այդ ամենի չի։ Այո, վերցրված մատերիալը կամ քանակական բավարար չէ, կամ բջիջները բավարար չեն, հետևաբար պացիենտը ստիպված է լինում երկրորդ անգամ գալ բիոպսիայի։ One stop clinic հասկացողությունը կտրում է շղթան, այսպես ասած, արատավոր շղթան։ Այո, երկրորդ առավելությունը ցիտոլոգիայի վերջին ճիճը, եթե այսպես ասեմ, դա հեղուկ ցիտոլոգիան է։ Մենք վահանաձև գեղձի բիոպսիայի հետազոտությունը կարողանում ենք անել հեղուկ ցիտոլոգիայի եղանակով, որը մեզ ճշգրտությունն է բարձրացնում։ Բժիշկ ցիտոլոգը ունենում է ավելի հստակ պատկեր իր միկրոսկոպիկ հետազոտման ժամանակ եւ թերանալը հետազոտման մեջ կամ մատերիալի ոչ ինֆորմատիվ լինելը արդեն դուրս է գալիս հարցից, այսինքն մենք ունենում ենք հստակ մաքուր բջջաբանական մատերիալ հետազոտման համար։ Շատ լավ, ես գիտեմ, որ դուք ունեք երկրորդ կարծիքի հնարավորություն, ինչ այսօր ժամանակակից բժշկությանը շատ կարևոր է, թերևս դրան են անդրադառնում։ Էկոսենս ախտորոշման կենտրոնը ունի հնարավորություն իրական ժամանակում բջջաբանական հետազոտվող մատերիալը հերարցակել Սանկտ Պետերբուրգ, որտեղից էլ ունենանք առաջատար մասնագետների կարծիքը։ Պատասխան ունենալուն անդրադառնանք, երբ կարող են ունենալ պատասխանը։ Բիոպսիան կատարելուց հետո մինչև 24 ժամվա ընթացքում մենք ունենում ենք պատասխան, որ
որովհետև դա շատ կարևոր է, հասկանալով թե պացիենտների հոգեհուզական վիճակը, թե ուժման հետագա տակտիկան է վարակ կազմակերպելու։ Այո, որովհետև ուղիղ համատական է բջջաբանական հետազոտությունից հետո այդ պացիենտը գնում է վիրահատության, վիրահատական ինչ մեթոդի ենք գնում, հա, որովհետև ստեղ ոչ միայն պացիենտն է անհանգիստ, այլ նաև թե վիրահատող բժիշկը, թե էնդոկրինոլոգը, որը զբաղվում է այդ պացիենտով, այսինքն հնարավորինս շուտ բոլորին անհրաժեշտ է այդ պատասխանը։ Մասնագետի գործոնին էլ թերևս անդրադառնալ, որովհետև շատ կարևոր է, որպեսզի այդ ամենը իրականացնեն բարձրակարգ մասնագետներ, քանի որ դրանով է պայմանավորված նաև հետագա ընթացքը, բուժման և բարեհաջող ելքի, անդրադառնանք նաև այդ հարցին։ Մեր կլինիկայում առկա է թե էնդոկրինոլոգիական ծառայությունը, թե սոնոգրաֆիկ ծառայությունը։ Մեր կլինիկայում արդեն նշեցի, որ բարձր մակարդակով կատարվում է վահանաձև գեղձի հանգույցների բիոպսիան, ինչպես նաև ժամանակ առ ժամանակ մենք կազմակերպում ենք այսպես ասած մաստեր կլասներ։ Բոլորովին վերջերս Էկոսենս ախտորոշման կենտրոնը համաշխարհային մակարդակով առաջատար ցիտոլոգներից մեկի Ֆիլիպ Վելի այցը կազմակերպեց Հայաստան, որի շրջանակներում Էկոսենսում կազմակերպեց մաստեր կլաս թե Էկոսենսի աշխատակիցների համար, ովքեր զբաղվում են այս ծառայությամբ, թե հանրապետության այն մասնագետների համար, ովքեր ցանկություն ունեն հետագա շահունակական մասնագիտական բարելավումը բարձրացնելու առումով։ Շատ լավ, եւ մեր զրույցի վերջում խորուրդ կոչ թերևս այն մարդկանց, ովքեր ունեն վահանաձև գեղձի հետ կապված խնդիրներ, ունեն հանգույցներ, բայց ամեն դեպքում դեռ չեն կողմնորոշվում գնալ այդ քայլին եւ անցնել այդ բիոպսիան։ Ընդհանրապես պետք չէ վախենալ, որովհետեւ ավելի լավ է մեկ անգամ հետազոտվել, ունենալ լիարժեք կարծիք վահանաձև գեղձի հանգույցի մասին, քան ամբողջ կյանքը ապրել վախի եւ կասկածի միջավայրում։ Այս դեպքում Էկոսենս ախտորոշման կենտրոնը լայն հնարավորություն է ընձեռում լսարանին, եթե ունեն խնդիր, ապա համենան հետազոտվեն, հասկանան եւ ունենան նաեւ բարեհաջող երկինք, ու ոչ, որովհետեւ որակյալ ախտորոշումը գրավականն է որակյալ բուժման։